հաշվի առնելով այն հանգամանքը, որ ստեղծված ռազմաքաղաքական իրավիճակում կա նաև Հայաստանի սահմանների վրա հարձակման անմիջական սպառնալիք, Հայաստանի Հանրապետության կառավարությունը հայտարարել է ռազմական դրություն և ընդհանուր զորահավաք։ Ես ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ այս պահի դրությամբ փաստացի իրականացվում է առաջին շարակարգի, այսինքն մասնակի զորահավաք, բայց մենք որոշել ենք հենց այդպիսի որոշում ընդունենք, որպեսզի իրավիճակին օպերատիվ արձագանքելու ըստ անհրաժեշտության հնարավորություն ունենանք։ Ես ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ այս պահին Արցախի պաշտպանության բանակը շփման գծի ողջ երկայնքով, հատկապես հյուսիսում Արցախի Հանրապետության հյուսիս-արևելքում և հարավ-արևելքում մղում է մարտեր, իրադրությունը լարված է։ Ես հասկանում եմ, որ մեզ բոլորիս հետաքրքրում է իրավիճակի մանրամասներ, ցավոք սրտի մենք ունենք զոհեր, ընդ որում, քանի որ ի սկզբանե թիրախավորվել են նաև քաղաքացիական ենթակառուցվածքները, զոհեր ունենք ոչ միայն զինվորականների, այլև քաղաքացիական անձանց շրջանում, հարված է հասցվել նաև մայրաքաղաք Արցախի մայրաքաղաք Ստեփանակերտին, այլ բնակավայրերի, և պաշտպանության բանակը կատարում է իր առջև դրված խնդիրը կանգնեցնելու Ադրբեջանի հարձակումը և ադրբեջանական ագրեսիան։ Այս պահին մենք ֆիքսված որևէ իրավիճակ չունենք, իրավիճակը գտնվում է զարգացման մեջ, և մեր զինվորականները ասում են, որ իրավիճակի գնահատականը հետևյալն է, որ լարված է իրավիճակը, բայց առայժմ ամբողջական գնահատական տալու համար վաղ է։ Ես կարծում եմ, որ մենք պետք է արձանագրենք, որ տեղի ունեցածի մեջ ըստ էության ռազմավարական առումով անսպասելի որևէ բան չկա։ Ինչու՞, որովհետև ըստ էության կոնտեքստը հետևյալն է այս պատմության, որ մեր ժողովրդի առաջ խնդիր է դրվում, խնդիր է դրվում և շարունակում է դրվել և դեռ կդրվի, կամ երկընտրանք է դրվում ըստ էության հրաժարվել Արցախի ժողովրդի իրավունքներից կամ ստանալ պատերազմ։ Այսինքն, ես ուզում եմ մենք շատ հստակ արձանագրենք, որ այս ողջ ընթացքում Ադրբեջանի դիրքորոշումը ըստ էության եղել է այսպիսին։ Եվ բանակցային գործընթացում Ադրբեջանը երկար տարիներ հետևականորեն զարգացրել է այս գիծը։ Կամ մենք հրաժարվում ենք Արցախի ժողովրդի իրավունքներից, Արցախի հայության իրավունքներից, ինքնորոշման իրավունքից, կամ ստանում ենք պատերազմ։ Եվ այս կոնտեքստն է, որ այսօր մեզ բերում է այսպիսի կոնֆլիկտի։ Հայաստանի Հանրապետությունը, հայ ժողովուրդը կարծում եմ, պետք է ամուր և միանշանակ կանգնի Արցախի ժողովրդի իրավունքների և ընդհանրապես հայ ժողովրդի իրավունքների պաշտպանության դիրքերում։ Սա չափազանցություն չէ, ինչի ասել մեր հազարամյա գոյամարտի հերթական և նույնիսկ գուցե ամենակարևոր հանգրվանն է։ Մենք պետք է պատասխան տանք մի պարզ հարցի։ Մենք ունենք ներուժ,
մեր ժողովրդի գոյության իրավունքը պաշտպանելու թե մենք այդպիսի ներուժ չունենք, մենք ունենք այդպիսի վճռականություն, հաստատակամություն, որ ի հեճուկս բոլոր հաշվարկների կամ ոչ տեղային անհաջողությունները մեզ չպետք է ընկճեն, մեզ չպետք է ընկճեն, մենք ամուր պիտի կանգնենք մեր ոտքերի վրա, և պաշտպանենք այս հողի, այս սրբազան հողի վրա ապրելու մեր իրավունքը։ Այսօր ես չեմ եկել